Սաղ մեջքը ցանատվ է, Վերա ջան, չէ՞։ Դե ինչը մի մարդը կարող է ինչ-որ սրեցտվա իմանալ։ Վերա ջան, ինձի խաչապուրի դիր երկու հատ։ Վեր ջան, դե հիմա այս թազա տեղը որ աշխատում է 130 ա ստանում։ Մամ, կյանքս մի պատմի անծանոթներին։ Անծանոթ չի, մեր Վերան ա, մի սաղորս հետ ենք ուտելու բան առնում։ Վեր բուրգեր է դիր, մեկ էլ էս ձեր պիցցայից, էլի ես այն օրը ես իմ ինչ ձև էի սարքել, 5 օր զուգարան գնաց, 5 օր վազել։ Հերիք ա խայտառական ես։ Մարդը իմանա, որ իրանց մոտ շատ համով ա, ես երևի մի բան սխալ էի գցել, գիտեք, չէ, մի հատ ռեցեպտ է, եթե կարելի ա, ցովոց 5 օր հա վազեց։ Վեր, նայ, էս ֆրանսիականը որ կա, ինքը ստեղ էր ուզում ընդունվել, պրոստը մի քիչ հիմարիկ ա, չձգեց, բալերը բան, տենց հա պարապես, պարապես, բայց դե մի քիչ Մամա, մի քիչ չի հասկանում, լիքը բաներ կա, չի հասկանում, էլի, արի մի հատ խմորեղենը դիր, էլի, վեր։ Այսօր այն սիգարետներից չունեք, այնքան համով էր ձերը։ Լավ, Միկադո դրեք ու չիզկեք, Միկադո ու չիզկեք դիր։ Հա, սաղ մեջքը ցան ա, մի հատ թող բացի նայեք, էլի, ինչ կլի։ Մամա, ո՞վ ա այս կինը, որ ասում ես մեջքիս ցանի մասին։ Մեծ կին ա, հիմա կարող ա կարանա ասի, մի հատ խորհուրդ տա, կյանք տեսած մարդ ա, մի հատ թող բացի նայեք, էլի, մի հատ նայեք, մեկ էլ ստեից օգտվեք էս համո բեյքրից, ընտիր խմորեղեն ունեն, այնտեղ պիցցա ա, բան ա, այնքան համով ա, մի հատ բացի թող նայեք։